մրցումներ եղավ, ինչպիսին էր երկրորդ օրյանը, համար թե հաղթել եք։ Ասեմ, որ մրցույթը շատ բարդ էր, մրցակցությունը շատ ուժեղ էր, բոլոր երկրորդները շատ ուժեղ էին և մենք շատ ենք աշխատել, որպեսզի հասնենք երկրորդ տեղին, ես շատ ուրախ եմ։ Եվ իսկապես ասեմ, որ Մարկան շատ արժանի էր հաղթանակի և ես էլ շատ ուրախ եմ, որ երկրորդ տեղը։ Վիկայի, անընդհատ դու տեսնում էիր, որ ամենաբարձր գնահատականը, հա, 12 միավորը հենց դու էիր ստանում, Հայաստանն էր ստանում, այ ինչպիսին էր այդ զգացողությունը։ Ուղղակի շատ ուրախ։ Ուղղակի։ Իսկ ինչ դժվարություններ եղան տեղում, հա, ինչ որ վախ եղավ, ինչ ա եղել, մի քիչ պատմի էմոցիաների մասին։ Ես շատ չէ, բայց հուզված էի, բեմ դուրս գալուց առաջ, բայց երբ բեմ դուրս եկա, այդ ամեն ինչը կորեց և ես ուղղակի երգեցի և կրակեցի։ Իսկ Սոֆիային քեզ ինչպես էին ընդունել, սիրեցին քո երգը, ինչ ես կարծում։ Շատ սիրեցին, բոլոր մասնակիցները մյուս երկրների երգում էին իմ երգը և մենք շատ ընկերացել էինք մյուս մասնակիցների հետ և շատ լավ մրցույթ էր։ Դու ում երգը ամենաշատը հավանեցիր, ում կատարումը։ Մարկան շատ լավ։ Ես արժանի մրցակից։ Ուրիշ բան կունենա՞ս ավելացնել մեր հաջորդ։ Կուզենամ ասեմ, որ շատ շնորհակալ եմ այն բոլոր մարդկանց, ովքեր որ իմ կողքին են եղել այս ժամանակ, Հանրային հեռուստաընկերությանը, մեր միասնական թիմին, մեր դպրոցին, մեր դպրոցի դասատուներին և տնօրենին։ Շատ շնորհակալ եմ բոլորին և նաև Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանին ինձ խրախուսելու համար։ Շնորհակալ ենք քեզ։